Ovoj, hadi şunlayken. Un kohmit. Un kohmit zogortumner. Քնչական ծառայության կամ դատախազություն։ Իսկ նոր իշխանությունների կողմից։ Ես չեմ խոսելու։ Բայց ասեցի ամենից գնացեք դատախազություն պաշտպան։ Դատապաշտպան կա։ Չեմ խոսելու դատապաշտպան, համեցեք, ես ոչինչ չեմ խոսելու։ Դատապաշտպանը ցեղա դատապաշտպան։ Դա քաղաքական հարց եմ տալիս, ի՞նչ է կարծում, երկում իրավիճակ փոխվել է։ Ես ու մելու գումեք, որ իրավիճակի փոփոխություն կա, օրինակ տնտեսական քաղաքականության մեջ արտաքին, որպես նախկին գործարար եմ ես ասում ներկայան։ Ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Վտանգներ եք տեսնում։ Ինչ նշանակություն ունի տեսնեմ, թե չեմ տեսնում։ Ձեր համար մեկ չի իմ կարծիքս։ Ինչ եք ուզում, այ բալա։ Դուք քաղաքական ենթատեքս այն ամենիվ տեսնում եք ձեր գործում։ Գնացի։ Check up, check up, check up, check up.